զանգնալիս, որ տղայ երեխաները ձեր չծնված, չմտածեն Հայաստանի ցանելու մասին, այլ մտածեն Հայաստանի ամենակարևոր ռեսուրսը Հայաստանում պահելու մասին եւ բոլոր իրենց պարտականությունները եւ պարտավորությունները կատարեն, ինչ որ նախատեսված է համալսարանի եւ օրենքներ։ Այսօր բարձրացնում է Հայաստան չվերադառնալու այսպես ռիսկը եւ հարյուր, ես նորից եմ ասում, նախագիծը իր կարևոր մեսիջը դա կանխարգելող մեսիջն է, խստացնելով, հա, քրեական օրենսգրքի հանուսան հոդվածները եւ իրավակարգավորումները տալով այդ խստացումներից բխող, ըստ էության նաեւ այն մարդիկ, որոնք մտածում են Հայաստանը լքելու միջոցով, հա, խուսափեն ծառայությունից, իրենց երեխաներին խուսափեն ծառայությունից, դա ոքիր արդեն գնացել են, մենք այդ կապակցությամբ նաեւ էլի իրավակարգավորում ենք տալիս, դրա համար որոշ տեխնիկական խնդիրներ կային այս ամսվա ընթացքում, պատկան մարմիններ եւ համուսան, այսինքն այն գումարը, որ նախատեսված է, որ պետք է գան վճարեն եւ նաեւ չազատվեն այլ, բայց մենք ալտերնատիվ ենք չի առաջարկում, առաջարկում ենք նաեւ ծառայեն, եթե դրա արժեքը, եթե իրենց առողջությունը թույլ է տալիս, մեկ ամսով չէ հետաձգվեց այս նախագիծը, մյուս ամիս չեմ ասել, ես ասել եմ լրամշակման հիմքով հետաձգել ենք, բայց դա կարող է տևի ընդհանրապես մեկ շաբաթ կամ երկու շաբաթ, հասկացեք, շատ երկար չի կարող տևել, որտեղ այս իրավակարգավորմանը սպասում են երկար ժամանակ, որտեղ մեկ տարուց ավելի, դուք գիտեք, նախին կարգավորումները մենք մերժել ենք, իսկ սա տալիս է հնարավորություն կանխելու հետագա նմանատիպ դրսևորումները, որը բազմիցս օգտագործվել է եւ մենք ունենք 10,000-ից ավելի այդպես հետախուզման մեջ գտնվող մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից, հիմա խստացնելով քրեական օրենսգրքում այս հոդվածները, իրենք նաեւ միջազգային հետախուզման մեջ գտնվում են, որը դարձնում է ռիսկային նաեւ Հայաստանից դուրս գալը։ Այսինքն կողմից բան փոխանցում, մենք ունենք տղաներ, որոնք պաշտպանած կարգողջանքային զինծառայություն ունեն, եւ մյուս կողմից դուք առաջացնում նրանց, որոնք դասալիք են, այսինքն չեն ծառայել 27 տարի նրանց հետո, գա մի բան էլ աշխատավարձ տալ, պայմանավորային զինծառայություն դառնալ, մի բան էլ աշխատավարձ տալ, դուք պարզապես ուշադիր չլսեցիք ամբողջ հիմնավորումների այն մասը, գուցե ես եմ թերացել, բացատրություն չտվեցի, թե ոնց է կարգավորում նաև ձեր մտահոգությունը, բայց կարծում եմ, որ այս ամիս դուք այդ հնարավորությունը կունենաք եւ կտեսնեք, որ արդարության սկզբունքը պահվելու է եւ ձեր մտահոգությունները ամբողջությամբ ներառված են ամբողջ փաթեթի մեջ։ Իսկ չէ, մի բան եք տեսնում, այս նախագծի հիմնավորումները արդյոք մտահոգություն կա դրանց հետևում, որ այս պատերազմից հետո հնարավոր է ավելի շատ մարդիկ մտածեն։ Պատերազմից հետո մենք պետք է մտածենք մեր ապագա բանակի մասին, մեր հիմնական մարդկային ռեսուրսի մասին, ինտելեկտուալ ռեսուրսի մասին եւ Հայաստանի պետականության ամրապնդման մասին։ Մտահոգություն կա, որ օրինակ մարդիկ փորձեն իրենց տղա երեխաներին արդեն տանել երկրից, որ չծառայեն ապագան։ Այդ մտահոգությունը միշտ եղել է, որովհետև հիմա ավելի ծրացել է, թե ոնց է։ Ես կարծում եմ, որ հիմա մենք պետք է մտածենք մեր երկրի կայուն զարգացման մասին, որպիսի ոչ թե տանելու մասին մտածեն, այլ այնպիսի բանակ ունենանք, որը կլուծի անվտանգության խնդիրները ամենաբարձր մակարդակով, եւ ոչ թե մենք խոսենք վիրտուալ դաշտում, խոսենք նախքին ձեռբերումների տպավորությունների տակ, այլ պետք է նայենք առաջ եւ ունենանք այնպիսի համակարգ, որը կկանխի պատերազմի հնարավորությունը։ Իսկ ապրիլյան քնիչ անձնաժողովի զեկույցը, ապրիլյան քնիչ անձնաժողովի զեկույցը 97 էջից բաղկացած քնիչ անձնաժողովի կողմից հաստատված, մեծամասնության կողմից հաստատված եւ իմ կողմից ստորագրված ուղարկվել է ազգային ժողովի նախագահին, քանի որ ես ասեմ ձեզ, որ մենք խախտել ենք որոշակի ժամանակային բաներ ելնելով ստեղծված իրավիճակից, այդտեղ կանոնակարգ օրենքի հետ կապված մի փոքր տեխնիկական խնդիրներ կային, բայց մենք արդեն տեսել ենք, քննարկել ենք իրավաբանական բաժնի հետ, ոնց այդ խնդիրները առկայության դեպքում ինչպես անենք, որ զեկույցը հասանելի լինի բոլորին, որովհետեւ այդ զեկույցը հիմա էլ կարծում եմ շատ կարևոր է, օր առաջ, որպեսզի ուսումնասիրվի, նաև ուսումնասիրության արդյունքում, եթե այս պատերազմը չլիներ, լավ կլիներ դրանից առաջ բոլորը տեղյակ լինեին, թե ինչ թերությունների մասին է խոսքը գնում եւ այդ թերությունները վերացած լինեին։ Եվ 10 տված անպայման, վերջնաշուկ աշխատանքը առկա է, զեկույցը առկա է, ես նույնիսկ ասում եմ էջերի քանակը։ Դա ամբողջական մի փաթեթ է։ Քոչարյան, այսինքն այն ինչ արձանագրված է զեկույցում փոխկապակցված է այսօրվա պատերազմի հետևանքների։ Եկեք այսօրվա պատերազմի հետևանքների մասին հիմա չխոսենք, դա դեռ վաղ է։ Ես կարևոր է, որպեսզի մենք նախ իմանայինք, թե 16 թվականի այնտեղ կան փաստեր,
որոնք անհրաժեշտ էր արձանագրել, եւ եթե պատերազմը չլիներ, դասեր քաղած լինեինք, որտեղ գոնե հիմնական հարվածային ուղղությունների տեսանելի եւ դրանց զարգացումների հաջորդ պատերազմի հնարավորության դեպքում տեսանելի էր եւ մեր պաշտպանական գերատեսչությունը եւ պետական անվտանգային կառույցները արժեր, որպեսզի իրենց կարողությունները ավելի շեշտադրված, թե սպառազինության կառուցվածքի, թե մարդկային կառավարելիության մակարդակի բարձրացման առումով մենք արձանագրած լինեինք ավելի մեծ հաջողություններ։ Այդ դեպքում ես չգիտեմ, որտեղ նաև պատերազմները դա նաև կապված են հաջողություններից, կարող է ունենաս հրաշալի բանակ, պատմություն այդպեսի շատ օրինակներ ունի, անհիշելի ժամանակներից, ասենք, Մակեդոնացին 40 000 անձնակազմով հաղթում էր 250 000 բան, բայց դա չի խնդիրը։ Եկեք մենք մեր թերությունների մասին խոսենք, մեր թերությունները վերացնելու մասին խոսենք եւ օր առաջ տեսանելի հեռանկարում տեսնենք, թե դա ոնց պետք է լուսենք միասնաբար, իսկ դա նշանակում է, որ նման օրինագծերը ոչ թե արվում են ինչ որ բան փախցնելու համար, այլ արվում են ինչ որ բաներ կանխելու համար։ Բանկոչյան, ունեք հաշվարկ, քանի հոգու համար է վերաբերել։ Ուրեմն հաշվարկները ամբողջական ներկայացնելու համար պետք է նայել այս պահի դրությամբ, ինչ որ բան փոխվել է տվյալ հա վիճակագրության մեջ, թե ոչ, որովհետև մարդիկ հետ են գալիս, գնում են, չգիտեմ, փոփոխությունների ենթարկել, դա հազարներ է վերաբերվում։ Պարոն Քոչյան, կներեք, անդրադառնալով զեկույցի մի բան էլ ճշտեմ, դուք ասում եք շատ հնարավոր է, որ քնիչ հանձնաժողովի աշխատանքի արդյունքում նաև իրավական պրոցեսներ սկսեն եւ իրավական գնահատականի դրվեն, հա, այն ինչ գրված է լինել։ Հիմա կա այդպիսի միտում կամ գոնե տեսնում եք նախադրյալներ, որ իրավական պրոցեսներ հնարավոր է սկսվեն։ Քնիչ հանձնաժողովի եզրակացությունը ուղարկել է ազգային ժողովի նախագահային հետացա ընդհակակարգով հասարակության ներկայացնելու համար։ Դրանից հետո համապատասխան մարմիններ, եթե տեսնեն, այնտեղ քրորեն հետապնդելի առարկներ կամ բաստողումներ, բնականաբար դա կունենա հետևանք։ Ես անձամբ ես այնտեղ տեսնում եմ թերություններ, որոնք պետք է վերացված լինեին 16 թվականի քարորյա պատերազմից անմիջապես հետո։ Իսկ այս զեկույցից հետո հնարավոր է նոր պատերազմի հանգամանքներ ուսումնասիրող հանձնաժողով ստեղծվի։ Ես կարծում եմ, հիմա վաղաժամ է դրա մասին խոսել, հիմա տարբեր առաջարկներ կան, կնայվ խորհրդանից դուրս, արտախորհրդանական ուժերի կողմից, նույնիսկ փաստավակ խումբ, ես ասում եմ, որ դա բերելու է քաղաքականացման եւ չքաղաքականացման լավագույն մեխանիզմը նախ ինչ որ պահ դադար վերցնելը եւ դավաճաններ չփնտրելը, որովհետեւ այդ միայն հանդարտ միջավայրում եւ համապատասխան շահագրգռվածություն ունեցող կառույցը առաջին հերթին պետք է շահագրգռված լինի, որպեսզի այդ մասին իրականացնի իր ուսումնասիրությունները, դա մեր պաշտպանական գերատեսչությունը։ Գիտեք, որ այնտեղ տեղ ունեցել կադրային փոփոխություններ, դրանք լինելու են նաև շարունակական, որովհետև դրա մեջ ներառված է նաև ապագա բանակին միտված քննարկումներ կլինեն, կառուցված կադրեր, ինտելեկտուալ կարողությունների ավելացում, սպառազինության տեսականու եւ իրողությունների ճշգրտում, նաեւ այս պատերազմը մեզ ստապեցնող բան ունեցավ, շատ ծանր գնով, հազարավոր զոհերի գնով, մենք վիրտուալ տիրույթից ոնց որ թե կտեղափոխվենք դառ իրականության դաշտ եւ կհասկանանք, թե ամեն մեկս, յուրաքանչյուրս եւ բոլորս ամբողջական եւ պետությունը եւ քաղաքացին ինչ պարտավորություններ ունի իր օր առաջ խնդիրների լուծման առումով, որպեսզի մենք անընդհատ չառնչվենք, չառերեսվենք դառ իրականություններից, իսկ դա մարդկային կյանքեր են, դրանք այնպիսի կորուստներ են, որովհետեւ այդ կյանքերի կորուստների մեջ կարողա լինեին այն մարդիկ, որոնք մեզ պետք է ապագա հեռանկարը ապահովեին, նրանց մեջ շատ մեծ կորուստներ։ Պարոն Քոչյան, ժամկետը դուք կարծում եք մենք չենք ուսումնասիրել բնի ուսումնասիրությունը։ Հա ուսումնասիրեք, հիմա ասում եք թող բանան աշակերտված թող այս պատերազմը։ Ես ասում եմ, որ ես ասել եմ, որ միայն բնն պետք է անի։ Ես ասում եմ, բնն պետք է սկսի։ Բնն պետք է սկսի։ Վերջինաշով բնն արել էր, բայց որևէ մեկը տեղակեր, որ բնն արել էր։ Եթե ես քնիչ հանձնաժողով չլիներ, որևէ մեկը գիտեր, որ պաշտպանության նախարարը Սերյան Օհանյանը, այդպես անունը դնում ենք, հա, Սերյան Օհանյանի հանձնարարությամբ ուսումնասիրություններ։
բայց այդ ուսումնասիրությունների մեջ կային բավականին արժեքավոր, հա, ուսումնասիրությունները, որը մենք օգտվել ենք, բայց այդ ուսումնասիրություններից էլ արժեք լինեին իմաստ ուներ քննի չանձնաժողով ստեղծելը, կարծում եմ որ ոչ։ Հիմա չգիտենք ինչ են ուսումնասիրում։ Հիմա դեռ չեն ուսումնասիրում, հիմա դեռ վերքերն են փորձում բուժել։ Եվ այդ ինչքան արագան ենք, բայց շատ դեպքերում, օրինակ Երևանում այնպեսի տպավորություն է, որ գիտակցում չկա, պետք է լինենք անկեղծ, որ մենք հակառակորդի կողմից ստացել ենք սանձազերծված պատերազմ, մենք չենք սկսել պատերազմ։ Եվ այդ պատերազմի արդյունքում այնուամենայնիվ մենք կրել ենք պարտություն։ Եվ մեր պահանջները անընդհատ բանակից և մյուսներից, զինվորականներից այնպիսին է, որ գիտեք ինչ ես ինչ եք անում։ Ես ոնց եք այս գյուղի մասին նստում խոսում, այս ինչ դիրքերը, այս ինչ դասավորությունը ունեն, դա լավ կլիներ, որ մենք ոնց որ 94 թվականի զինադադարից հետո մեր կեցվածքում լիներ այնպես, որ մենք չմաշեինք մեր հաղթանակների ձեռքբերումները, այնտեղ ավելացնեինք։ Բայց հիմա ես չեմ ուզում մեղավորների կամ այսպես դավադրությունների բան մտնենք։ Եկեք ելնենք այսօրվա իրողությունից և մտածենք վաղվա մեր անվտանգության այնպիսի համակարգի մասին, որը մեզ չի կանգնեցնելու այսպիսի կորուստների և այսպիսի շեշտադրումների առջև։ Ճամփորդյան, բայց մենք տեսնում ենք, եւ որ պատերազմի մասնակցած անձանց, նախկին ներկա պաշտոնյաների կողմից, նրանք, ովքեր ազատվել են աշխատանքից պատերազմից հետո, տարբեր որ այս պատերազմն է ուսումնասիրվի, այսինքն որ այս պատերազմն է ձեզ համարում են, որ դու ձեզ ու ինձ չէ, ձեզ ասելով ինչի նկատում, ես էլ հիմա մեղադրում եմ այն լրատվական կառույցներին, որոնք ամբողջ պատերազմի ընթացքում ցույց են տալի մեր հրետանու տեղը, մեր զինվորի տեղը, կոորդինատները, եկեք ամեն մեկս իր մեղքի բաժինը բանում ենք, մենք ձեզ, եկեք դավաճաններ հիմա չփնտրենք, հա, մանակի հենասումների զինվորականներին վարկաբեկման գործընթաց սկսեց ձեր իշխանությունը։ Ինչ եք ասում, այսինքն մենք ասենք, եթե կա կոռուպցիայի մեջ թաթախված զինվորական, որոն առաջին պատերազմի ընթացքում կերտել է այդ հերոսապատումը և հետագայում այդ հերոսապատման արդյունքը, հաղթանակների արդյունքը մաշացրել է իր առանձնատների միջոցով, ամեն մի քարի մեջ միած զինվորի ճակատագիրը, թող դրա մասին մտածեն 14 գեներալները, որոնք միջև գեներալ լինելը մայորներ և փոխգնդապետներ էին և կերտում էին այդ հաղթանակները, իսկ այսօր առաջի համարից միջև 14-ը կարող եք բոլորի առանձնատներով մանգակ, բոլորի, և դու կտեսնեք բիզնես, տներ, որոնց ապացույցները, թե ինչ միջոցները, ոչ մեկը չի կարող տա։ Սերյան Ուհանյանը կարա բացատրի, Վագնի թաղամասում էր իր շքեղ առանձնատունը ինչ բիզնես միջոցներով կառուցվել, չի կարող։ Կամ Աշոտ Պետրոսյանը, որ 14-րդ վերջի համարն է, իսկ այդ միջակայքում բոլոր գեներալները, չեմ ասում, նրանք բոլորը 14-ն են, մասնակից են եղել առաջին մեր պատերազմի հաղթանակների կերտմանը, դրանք հեշտ չի եղել, բայց եկեք հիմա ես չեմ ուզում մեղավորներ մանգամ, թող ամեն մեկը մտածի այս պատերազմը ինչի չդարձավ սարդարաբատ։ Եվ որ խոսում ենք Շուշիի, Հադրութի, մյուսի մասին, այստեղ այնպիսի թեմաներով ենք խոսում և այնպիսի շեշտադրումներով, ոնց որ թե մենք կանոնավոր բանակը մեր ձեռքով ուզում ենք դարձնենք ֆիդայական նորից ջոկատներ։ Եվ որ ֆիդայական ջոկատների հենքի վրա ստեղծվեց կանոնավոր բանակ, որը 94 թվականի զինադադարը պարտադրեց, եկեք հիմա չմտնենք այդտեղ, թող ամեն մեկը խոսելուց առաջ մի հատ հետ նայի և ասելուց առաջ էլ նայի ինչպես է իր անզգուշ արտահայտություններով մնացում նաև այսօրվա մեր զինված ուժերին, նաև զինված ուժերի հեղինակությանը, բոլորը գիտեն, բոլորը իրար ճանաչում են, հլը պատկերացրեք ինչպիսի մենք վտանգավոր եզրի առաջ ենք անգնել, որտեղ քաղաքական շարքման արդյունքում նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը մամուլի առաջ, գիտեմ, Անժելայի հյուրը լինելով ասում է, որ պաշտպանության բանակ չկա, դուք հասկանում եք դրա հետևանքները, դերման մեզ մնում է մի քայլ, ասենք, որ այս մարդը ադեկվատ չի մտածում, որտեղ դրա հետևանքը գիտեք ինչ է լինելու, որ Հայաստանը մասնակից է ինչ-որ բաներին, չի կարելի այդպիսի բան, եկեք սթափվենք և մտածենք մեր ապագայի և ապագայի հեռանկարի մասին, իսկ անվտանգությունը պետք է լինի այն շարժիչ ուժը, լոկոմոտիվը, որը նաև տնտեսության մեջ պետք է ունենա գերակշիռ ներկայություն, ասինքն
նաև մեր ինտելեկտուալ բոլոր կարողությունները պետք է լուծեն առաջնահերթից մինչև ներքին մակարդակ խնդիրների լուծմանը իրենց ներգրավածությամբ։ Բանկոչյան, խնդրեմ իմ հարցին կպատասխանեք։ Ես հիմա, եթե ուշանամ, ես չեմ կարող սահմանը ես չեմ ասի, ես ասում եմ, բոլոր գեներալները քաղաքական դաշտում տեսակետների համար, որի որ իրենց փեշերից քաշում են, մտածեն, նոր խոսեն։ Պարոն Քոչարյան, դուք իմ հարցին չպատասխանեցիք, կարիք կա, ձեզ հարցադրումներ են հնչում, թալանածը, ինչքան եք դուք հետ վերվել, ինչքան եք հետ վերվել, հիմա հետ կվերվի, այդ հարցերը կտաք հետ բերողներին, ես շագրգրված եմ, եվ հետ բերելուն, որպեսի բանակի կարիքները հենց այդ թալանի վրա ծախսելու համար։